Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն ապրիլի 24-ին իր ավանդական ուղերձում անդրադառնալով 1915 թվականին Օսմանյան կայսրությունում հայերի հանդեպ իրականացված ցեղասպան գործողություններին օգտագործել է ցեղասպանություն եզրույթը։ Ամեն տարի այսօրը մենք ոգեկոչում ենք բոլոր նրանց, ովքեր զոհվել են Օսմանյան դարաշրջանում հայոց ցեղասպանության ժամանակ, և մենք կրկին պարտավորվում ենք կանխել նման վայրագությունների կրկնությունը, ասել է Բայդենն իր հայտարարության մեջ։ Նշենք, որ ԱՄՆ նախագահի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման ուղղությամբ երկար տարիներ աշխատել են Ամերիկայի հայկական սփյուռքի կառույցները, մասնավորապես ԱՄՆ-ում հայդատի գրասենյակները։ Բացի այդ, ըստ մի շարք փորձագետների, դրան նպաստել է նաև Վաշինգտոնի և Անկարայի հարաբերությունների վատ տարածումը, կապված մի շարք հարցերի վերաբերյալ նախագահ Ռեջեփ Էրդողանի վարած քաղաքականության հետ։